Ai cozgesin zatarucion, Iesus Hristos, Sântanov, Sântanțel. Întrețvață Solomoni imas cu șunițe. Ies, hârciuveții, bolor, nărațec, nu mă arașnorcum e imas cu șună. Baiți și ghitei, vor ameni și să nu tăvă vândă aici. Ies, sovoreții, arans lengucian, e varans la canzire, bașcumen. Չեմ հարցնում նրա հարստությունը, որովհետև նա ասպար գանձ է մարդկանց համար։ Նրանք, ով վարվում են այսպես, բարեկամություն են անում Աստծո հետ, նրա կրթության ընծայած պարգևների շնորհիվ։ Դա Աստված, որ ես խոսեմ իրավախոսությամբ և ունենամ նրա տված շնորհներին արժանի մտածումներ, որովհետև նա ինքն է իմաստության առաջնորդը և իմաստուններին ուղղություն տվողը։ Որովհետև նրա ձեռքում ենք թե մենք, թե մեր խոսքերը և թե ամեն մի իմաստություն և խելամիտ գործ։ Նա ինձ տվել է եղած բաների մասին անսխալ գիտությունը, որ ճանաչեմ աշխարհի հաստատման կարգը և տարերի ներգործությունը։ Ժամանակների սկիզբը, բաղճանը և միջին մասը, արեգակի շրջանների փոփոխությունները և եղանակների շրջադարձերը, ընթերցվածս Եսայու մարգարեությունից է։ Հարավորելու Սիոնի սգավորներին, որ մոխի փոխարեն ուրախության ոսման յուղի պիտի արժանանան, իսկ սգավորները վհատ հոգու փոխարեն պարքի զգեստի։ Եվ նրանք պիտի կոչվեն ազգ արդարության, ում իբար ըստիրոջ, պիտի վերաշինեն դարավոր ավերակները, նախկինում ավերվածները պիտի վերականգնեն։ Եվ նորոգեն դարերից իբեր փլատակված քաղաքները, օտարածինները պիտի գան ու լինեն քո ոչխարների հոտերի հովիվները, այդ ազգիները քո մաչկալներն ու այգեգործերը։ Իսկ դուք տիրոջ քահանաներ պիտի կոչվեք, մեր Աստու պաշտոնյաներ պիտի անվանվեք, ազգերի հարստությունները պիտի ուտեք, նրանց և նրանց մեծությամբ պիտի փառավորվեք, ձեր ամոթի փոխարեն կրկնակի ուրախություն, ձեր անարգանքի փոխարեն ցնծություն պիտի վայելեք և ապադարձյալ պիտի ժառանգեք երկիրը, և ավիտենական ուրախություն պիտի լինի ձեզ համար։ Ընթերցված Պողոս Առաքյալի Եբրայեցիներին գրված թղթից է։ Լսեցեք ձեր առաջնորդներին և հնազանդվեցեք նրանց, որովհետև նրանք հսկում են ձեր հոգիների համար։ Քանի որ հաշիվ են տալու ձեր փոխարեն և նրանք ուրախությամբ փողանեն այդ բանը և ոչ հոգոց անելով, քանի որ այն ձեր օգտի համար չէ, աղոթեցեք մեզ համար, որովհետև հաստատ գիտենք, որ մաքուր խշմտանք ունենք, ուզում ենք ամեն ինչում բարի ընթացք ցույց տալ, և առավել ևս եմ աղաչում, որ այդ բանն անեք, որպեսզի ավելի շուտ դառնամ ձեզ մոտ։ Եվ խաղաղության Աստվածը, որ մեռելների միջից հարություն առել տվեց մեր Տեր Հիսուսին, որ հավիտենական ուխտի արյունով ոչխարների մեծ հովիվն է, ձեզ հաստատ թողպահի բարի գործերի մեջ, որպեսզի կատարեք իր կամքը և մեր մեջ թող կատարի իրեն հաճելի եղող բաների Հիսուս Քրիստոսի միջոցով, որին փառք հավիտյանս ամեն։ Ալելույա, ալելույա, դու ես քահանա հավիտյանս քարքին Մելքիսեդեկի և ընդաշմեք Oh.
իրեն քար, ով իր քար ցանցը յուրդն է իր վրա ոչ քարած, իսկ վարսկանը որ ոչ է հովի, որով ոչ ուրեմ ոչ քարքն, իբրև տեսանես գայլն զիգա, թող ուզ ոչ քարսը և պարքի և գայլն հապշտակես նոսը և ծրվե, կանզի վարձկանը և չէ պույտ նմա, բասըմ ոչ քարացն, ես եմ հովի մնտար, տանի ճանաչեն ծանաչեն մի ոսըմ, որպես գիտես իս հայ, իտեմ և եսս հայ, և զանդնի դնեմ ի վերա ոչ քարաց, մեր արյունը ոչ քարքն իմ, որ ոչ է, այսըմ գավտ է, և զայնս և ևս պարտ է ինձ ազել այսը, և ձայնին ում լվից է, և երիցին մի հոր, և մի Thank you.
ուղությունը վստահություն անցանաց մերոս, իդյալներ ընտեսում, որյամներ, Եր եվս միապանվասը ճշմարին և սուր բավատույս մերոս, ըստեր աշեսում, Զանդինս վերևս միջյանս կյարաստուծ ավելակալին, անձնարաստում, կես կյանձանց երիցում, Հողորմյած մեզ հասված մեզ հետի ողորմությանքում, ասաստում ամենիկյան միաբանության, Եվ ողորմյած, Եվ ողորմյած, Եվ ողորմյած, Որպեսի արժանավոր երիցու գողթյան պարավոր է, ըսկ ես ընթա երտուր բողոյ, Աժմ եմ միշտ եվ ավիտյանս, Հավիտենից ամեն խարաղություն ամեն եսում։ Yeah.
Парагин Серко, Села Нуйса, Стоцо, Аи, Мирков, Тивер, Гайта, Котя, Мине, Кутя, Мев, Хораман, Кутя, Ми, Патранок, Мев, Папе, Утя, Ми, Ек, Патутя, Мев, Мите, Лава, Кутя, Айо, Мев, Марук, Парс, Матос, Мя, Мит, Сарти, Кадарья, Лава, Ко, Лецян, Силу, Мев, Арабеля, Анеле, Норцов, Барутян, Кацу, Кало, Сарачи, Серко, Села Нуйса, Стоцо, Եգրացուսոր մտաշնոս, ավուրայցության էի միսանկան գարսյան, կյարնդերո էր պնչին Իսուսի Քրիստոսի, կեցուս է որնեսի, Իսուս է որնյա։ Նորով եվ մարդասիրության, կյարնդերո էր պնչին Իսուսի Քրիստոսի, Ավուշեն մի ծամ է խաղաղություն։